Թուրքիայում սկսվել է պայքարը մոտալուտ նախագահական ընտրությունների համար, այնտեղ է ունենալու 2019 թվականին։ Այս կապակցությամբ Էրդողանի հետ դաշինք է կնքել Թուրքիայի ազգայնականների ղեկավարը, ազգայնական շարժում կուսակցության առաջնորդ Դևլեթ Բահչելին։ Այդուհանդերձ, հանրային կարծիքի ուսումնասիրության Անկարա կենտրոնի տվյալներով ազգայնականների 21.5%-ը չի պատրաստվում իր ձայնը տալ իսլամական հայացներով հայտնի Ռեջեփ Թայիփ Էրդողանին։ Դատելով ջումհուրիա թերթի հրապարակումներից, Թուրքիայի ընդդիմությունը, մասնավորապես ամենամեծ ընդդիմադիր Քեմալական ժողովրդի հանրապետական կուսակցությունն ու նորաստեղծ ԻԻ կուսակցությունը համագործակցության ուղիներ են որոնում։ Սակայն կա եւս մեկ գործոն, որ այս օրերին շատ են քննարկում Թուրքիայում, խոսքը երկրի նախկին նախագահ Աբդուլա Գյուլի մասին է։ Մամուլում չեն դադարում հրապարակումներն այն մասին, որ նա հնարավոր է առաջադրվի նախագահական ընտրություններում կամ էլ պաշտպանի թեկնածուներից մեկին։ Զգուշավոր գործիչ Գյուլը լռություն է պահպանում, ինչը դուր չի եկել իշխանական падգամավոր Մեհմեդ Մեթիներին։ Նա կարծում է, որ որոշ ուժեր փորձում են տապալել Էրդողանին, ու շահարկում է նաև Գյուլի անունը, ուստի Գյուլը պետք է խախտի լռությունը։ Լուրերն շրջանառում նաև այն մասին, որ հնարավոր է ապագա ընդդիմադիր դաշինքին այս կամ այն ձևաչափով միանա քրդամետ ուժը՝ ժողովրդների դեմոկրատական կուսակցությունը։ Այս կուսակցության падգամավոր Օսման Բայդեմիրը չի շտապել խոսել ընդդիմադիր ճակատի միավորման մասին։ Ըստ քուրդ գործչի, իրենց համար առաջնայինը Թուրքիայի ներսում գործող քրդական քաղաքական կառույցների համախմբումն է։ Մենք ցանկանում ենք, որ Թուրքիայի պարլամենտը լինի նաև քրդերինը։ Անկարան դա չի ընդունում։ Այդ պատճառով քրդերն իրավունք ունեն Թուրքիայի ներսում սեփական խորհրդարան ունենալու, հայտարարել Բայդեմիրը։ Հատ է դամեր ծրանդը։ Շատերն են այս օրերին խոսում, որ նախագահ Էրդողանի ու նրա կուսակցության համար կարևոր է ապահովել քրդերի ձայները։ Խիստ գաղափարականացված Թուրքիայի հասարակությունում հանրային գրեթե բոլոր խավերն ունեն իրենց գաղափարական քաղաքական նախընտրությունները։ Շկոմնորոշված զանգվածի մեջ հսկա թիվ են կազմում քրդերը, եւ նրանք կարող են ազդեցություն ունենալ ընտրության ելքի վրա։ Ոստի բնավ պատահական չէ, որ երկրով մեկ շրջող Էրդողանը պարբերաբար դիմում է քրդերին։ Բանում հիշեցնելով, թե ինչքան բնակարան են կառուցել, ինչքան մարդկանց են բնական գազով ապահովել, Էրդողանն ասել է. «Միթե ՊԿԿ-ականները այդպիսի բան արել են ձեզ համար»։ Իսկ ՊԿԿ-ականները Քրդստանի աշխատավորական կուսակցության մարտիկները ակտիվացրել են հարձակումները ողջ Թուրքիայում, եւ այսօր էլ հայտարարություն են տարածել, որ Տրաբիզոն Գյումուշհանե հատվածում սպանել են 5 թուրք զինվորի։ Թուրքիայի ներքին գործերի նախարարությունն էլ հայտնել է, որ ապրիլի 2-ից 9-ը ընկած ժամանակահատվածում թուրքական անվտանգության ուժերը սպանել են ՊԿԿ-ի 43 մարտիկի, գերիլայի։ Թուրքիան Հայաստանի սահմանին Իգդիրում ճամբարկը կառուցի, որտեղ կտեղավորվեն Աֆղանստանից եւ Իրանի վրայով Աֆղանստանի հարակից տարածքներից Թուրքիա մուտք գործած փախստականները։ Այդ մասին հայտարարել է Թուրքիայի վարչապետ Բինալի Յիլդրեմը Աֆղանստան եւ Մոնղոլիա կատարած պաշտոնական այցից վերադառնալիս։ Թուրքիայի կառավարության ղեկավարի պնդմամբ երկիրը խիստ կարիք ունի նման ճամբարի կառուցման։ Ըստ նրա, վերջին 1 տարվա ընթացքում երկրի արևելյան սահմաններից մուտք է գործել 146,000 մարդ, որից 50,000 աֆղանստանցիներ են։ Ավելին, ըստ Բինալի Ելդերեմի, ճամբարի կառուցման աշխատանքներն արդեն մեկնարկել են։